Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու Բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ երեք մենք ավարտեցինք Assassin's Creed Origin-ը իստոկի, ասենց ասած իմացանք թե որտեղից է նույնիսկ եկել Assassin-ների այդ զնակը Ռակուշկեն։ Ու միանգամից, քանի որ ձեր կողմից շատ սիրված սերիա է Assassin-ը, միանգամից հենց այսօր կսկսենք Odyssey-ն։ Նոր դուրս եկած, ճիշտ է, ընդհանուր խաղը նոր դուրս եկել, բայց քանի որ Origin-ը նկարում ենք, չենք կարելի կիսատ թողենք այս նկարենք։ Հիմա սկսենք ձեզ հետ միասին, տեսնենք ինչ է մեզ սպասվում։ Այն մարդիկով նոր են ալիքում, ասեմ, որ տեսահոլովակները ժողովուրդ ջան դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ եւ կիրակի օրերին նույնպես։ Բաժանորդագրվում ենք, կիսվում ենք ու բնականաբար սպասում նոր տեսահոլովակի։ Լայք, կոմենտը դե բնական է, չմոռանաք։ Իմացաք, չէ՞, ով էր 300 սպարտանցով կինոն, ով է նա։ Եթե չեք նայ, իրոք նայեք։ Այսի ցար Լեոնիդն էր։ Այսինքն այդ 300 սպարտանցներն են։ Կատաղած 300 հոգով 1000-ը, 10000-ը որ պարստիկների զորքերին դիմադրել են, էլի մարդիկ։ Վերջում դավաճանության պատճառով են, էլի պարտվում, բայց դե մեկը շատ ուժեղ կինո է, նայեք, 300 սպարտանցով։ Ասել Լեոնիդն է, էլի This is Sparta, որ կացով մեկին տալի կցմա հորի մեջ, էտի ամեն ինչ արժ։ Դե գիտեմ, որ այդ ոտով ուդարը կա, էլի Սպարտանսկի շատ կօգտագործենք։ Դավայ, եկան, հա։ Այլ չեմ, խաղը չեմ թեստավորել նույնիսկ, այնքան որ գրաֆիկան եմ նայել, նորմալ դզել եմ, այդ էլ հեսա ցույց կտանք։ Չասեք, էլի գրել ես մաքսիմալ գրաֆիկա, բայց մաքսիմալ չի։ Լեոնիդով ենք խաղալու, ավստա տարժի։ Որը ջոգիր, եկալեց օդի մեջ կոկորդ բիզը ջարդ հետ։ Այն ու մեզ խպում, արա, ես եմ ուզում կրվեմ, արա։ Սես մի օքով 4-5-6, քանի օքով ենց նոր ձեր աշկի դեմը սպանեց, իրոք տենց հայվ, այլ է։ Կինոն նայ, կինոն։ Ուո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 ւuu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 u
ենք։ Ուստի երևի թե բան չկա ցույց տալու գրաֆիկա։ Մենակ սկլաժվինյան ոնց որ միշտ դերում եմ սրետնի, որ մշուշոտ չլինի, որտեվ ճիշտ է, որ մաքսիմալ դնում ես շատ հաճելի է քեզի խաղալը, բայց երբ որ գցում ես YouTube, լղոզվում է պատկերը։ Ադապտիվն է կաչստու, էսի անջատում եմ ինչի համար, ինքը կախված վիճակից, իրավիճակից, գրաֆիկան կարող ուժեղացնի, թույլացնի, ինձ պետք չէ, ես ուզում եմ ինչ դրել եմ այն լինի։ Սամը վիսոկը, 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 ոչին վիսոկը, ու էլի տեղ կար բարձրացնելու մի քանիսը, աբիոմն է ասվիշենի, ասենք ոչին վիսոկը կար, բայց չեմ կարծում, որ հիմա վատն է, արեք, սատ կաստնը, ում պտի սպանեմ, դու մենակ ասա, սենց, օր, սենց հատկություններն է, ոխ, սենց կացով խպելներ, դզեց էտի, չորս ինչա, այս են որ կատաղում է, արեք ստե, կացով սերան, ուվ, դզեց, լավ խպոցի է, բայց, ում ես ուզում խպես արա, ում ես ուզում խպես, աշկը սենց է դրանց հա պտի սատկասնեմ, ում գլխին որ բանկա, կացով, ուվ, դզումա, այս ենց, ախ, արեխի իրա վրա էրցել է, մե ատ է կացով, որը կացով իշ լավ ախպում, ուլմա թոր լծվի մե ատ էլ խպեմ են, ուզում եմ սրան կացով սպանը, գմպ, դզտ, էլա կոթերով,
Էլի կամ արդարա որ պետի ծեցեմ։ Այդ համնդե հայ երևի։ Դսես, բայց գրաֆիկան բանը սաղ կայֆա։ Չնեց օրիջինն էլ պակաս չէր, բայց դե էլի։ Երեք ենք ավարտել։ Կարակնակ։ Վերջի սիրան երեք էր։ Ֆինալը։ Համեմատ եք էլի։ Կուրուշ, ով ես դու կուրուշիկ։ Ասենց փորից հետ տակ ենք, ով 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 ենում է բեն։ Այս սովորասնում է, բրա, արի խապենք էլ է։ Ինչ ես խոսում։ Արի էլ է։ Այսի ուժեղ ու դար ենք անում։ Ալա արիստ է, արիստ է, ալա ասեմ կացով տան։ Ալա համեցիստ է, կացով էլ է էլի միատել։ Արի, հայ ես կամ։ Ով, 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 թրիշկի։ Հա չենք կարում բարերվնյան ենք արա։ Կացով։ Ուվ, դզմա։ Արի վերջին էլ այս ենց, հա, չմ էրար դրանից։ Այդ ենց, փորը։ Ուվ։ Ես մի կոմիս մծրինք մյուսից հանինք։ Մի սպարտանցի, դիսի սպատա։ Հետո, լավ, ասենք սպարտանցների կրիվն է լավ։ Որ չիշտ ասեմ, ոչ սյուժետինը մտես տեղակ ժողորդ, ոչ էլ էլ է։ Ես էր լիանի դը իրանով էինք խաղում։ Դինոյի մեջ վաբշը մոշնյա։ Հաղոնը չեմ իսում դերասանի, բայց դե լավն է։ Սազմ է իրան լիանիդ որպես։ Այս ա մեզի պրեդատար է։ Տեղը ասել է, ոնց կարան մեր հետևից կան։ Տրապավ գարախ, ինչո, մեր հետևից էկող մուտք կան է։ Ասմա, ինչև լուսաբաց ասմա, սաղ կոմենից պարպակված կրնեք։ Պտի կդրես վիզը։ Ող, շատ ավելի լավ բան արեց, ոչ թե կոպորդը։ Լավ մացրեց բերանում այդ։ Будет день, который запомнит всяк живущий. Катаваться эти умыши духу на это сра. Духу вы надо. Эсэ нахчик на вор парковы на анимусе меч. А, эсэ шкитав. Это эбэ. Дранцыц меки тур на, а, то инч. Надо же Лейла. Лейла на кишек, Эрик. Эрик экна. Книга лежала буквально на нём. Ну что, сенс асац արյունակցական կապեր ունի, դրա համար կարմա չերես դրա, ոնց որ եթե այդ հիշողությունների մեջ։ Այդ էի штуки можно доверять? Ну, книга могла запускай Виктория. Այս է նորից պարկում ենք դու։ Դրա համար որոշեց էլի։ Մի անգամից օրիջինից հետո էս։ Animus. Տեսակ։ Обрати внимание. Прошлого раза кое-что изменилось. За технологическим прогрессом в наши дни не угнаться. Ничего, если не боишься, я хочу максимальную сенсорную синхронизацию. Если ничего, уровень сложности. Давайте обычные, а не? Ясно, но если захочешь
супер демкерет карвинг. Тут показано, сколько информации ты получаешь, находясь в Аниксе. А если с тех калас режим исследователя ДНС, у информация чесуна, ну, спецчингнинг сах картезов. Франк, герой жамана как не лебане да информация как. Если передумаешь, дай знать. Послушай, Лейла, пока ты еще здесь. Если автор книги прав, то это копье может изменить все. Источник этой информации весьма ненадежный. Копье и это Виценкет. Хоть Геродот и историк, в его трудах говорится и о магии, и о воле богов. Он не Гомер. Он был первым в мире историком. Его текст гораздо более доверен, чем правда. Если мы хотим найти артефакты Ису, почему бы не довериться человеку? Лейла Хасан. С их потомком. Знаю, но доверься мне. Хасан? И копье, и книга ничего не стоят. Но если вдруг нет, нельзя позволить Абстерго выяснить это первыми. Ты права. Да и терять нам особо нечего. Но есть одна проблемка. Какая? Проблем. Рукопись, мягко говоря, в неважном состоянии. А образцы ДНК на копье принадлежат двум разным людям. А, с моей кукой. ДНК на лиц. Эрко кука раскопнес. А, и с ахчиком и кетавен. Кассандра, Мегель, Алексис. Алексиос. Того в лав. Порядок, босс. Չգիտեմ, ով գիտի տեղակա, ասենք տարբերություն կա Կասանդրայով խաղամ թե Ալեքսիոսով, գրեք մի հատ կոմենտներում, ես չգիտեմ կա թե չէ. Ասասինը смогут возродиться? Դավայ, ուր ենք էթում? Մի մենք բան այդ Ալեքսիոսի ոնց որ հիշողության մեջ էլի էս Լեյլա Խասանը չերես դրա ոնց որ հետագնում ժամանակային առումով ու դզեց այ գրաֆիկա եմ ասա կայֆ ոնց լավ են հանում իրոք. Եթե օրիջինը ինչ-որ մեկին դուր էր գալի, էսի պտի որ դուր գա ու դուր գա, էլի? Հոյակա բալովջը մասում։ Չգիտեմ յութուբը թույլ տալիս է, այդքան լավ վերևա կարծինք եմ, այս լավ Սոչնի հավեսով։ Օրը ջոգիր ձուկ բռնեց, ես կաղ արձիվա չնայց, ոնց որ արձիվի անման, կտուցը շատ երկարա, բազեի թամատաց ու կերա շատ, բազեին է տենչ արձիվա որում, այս էլ մեր Ալեքսիոսը, ստե գիտեմ որ ինչ-որ պահ կա, որ ընտրությունիցդ կախված կարա սյուժետը փոխվի, այն էսենց ինչ-որ մի բան, տեղեր կա ինչ-որ բաներ ես ընտրում ուշում, նսոր պտի ուշադիր են ենք էլ, կտը տկը ցիկլոպ, ռազբույնիքներ են սրանք տեսար, ենում ես խպում արա, ծեց եմ, А ты подойди чуть ближе. Пора бы знать. Циклоп всегда получается. О, сэн спаунер линкан. Уф, ты зовёт, я ничего ратовый стали. Если циклопа так не имётся, пусть приходит сам. Ты зовёт, я скилл. Не надо злить циклопа. Лава кровом гядем, бэд. Ты зовёт, ты мне киш механика нуриша, бэд. Нам она типа. Ելի նույն ձախ կլիկնա, նույն բրաբելը, բայց ընտեղ քյու չեմ իշում, պարի ռվենյա։ Ինչ էլ է, այդևից հա բան են հրգում են, ռազբոյնիքները, որ փողմող երևի է, հրեք էդ։ Սպասիբը զապոմիշ, ինչով ա ոգնե։
Хуарю ахчикчен. Какой ахчикчен? Что с тобой стряслось? Ничего. Все уже в порядке. Снова циклоп, да? Циклоп? Ну, сахчик не лечан, а чё? Как видишь. Циклопа амарта угарку мерит, это ведь разбойник, не ра? Не стесняйся. Тоже хочешь есть? Че, если анцатор? Анцанута. А как ты думаешь, Зевс даст мне орла, так же, как и тебе, Алексис? Может, попросишь его? Зевсу кез артива тогда. А тут пучурили хабет Зевси, не танк асенк, если ахчикан арил ту. Только не начинай, а вы чунек. Мэр бы на улице на мадзайн хан, если да тэрник асэй, а вы чка. Он просто орел. Ну, зачем ты тут? О, чуть не забыла. Тебя ищет Маркус. Чего еще хочет этот плод? Не знаю. Маркус. Можно навестить его в новом доме. У виноградника. Что? Виноградник? Малака. Он у дороги в Сами. Теперь Маркус разбогател. Маркус. Ты там кирамон? А сенс арцерель каранг танк? Лав, лари танк. И где мне искать его новое? Маркус и Тантерленко, манак. А это комерно, а? Уепа, а ред виноградника? Виноградника бана, или хаори, айги не ратанц. Эрик Чара, чё? Маркус должен мне, но скупает виноградники. Сманцы пох фрита, бац виноградника, ар. Не знаю. Ворды рыцарям пох. Я найду его. Думаю, надо зайти к нему. Спасибо. Я пох по титанка, информация мэр. Честь мэр ахчика через этот, просто цанутер. Я скажу ему, что ты придешь. А с мэр скасэм ворду галвэс. Сран царцэрэ инчанэн. Айса, юмор готовый делец и может иметь, как бы очевидный, так и неочевидный последствия. А, это ясно. Осма, чёрт, попохотим карарный контрит. Притяцит. Че, вам конец, первый спаном, эмэли? Че, чем мы спаном, ах, без... Марта спан, чем? Скажите своему уродцу, что если пришлёт вас снова, я скормлю его единственный глаз своему орлу. Смать, чего, кстати? Карча сердце. Вот только оденусь. Ինչ ազեն իմ սյավը հաստեղա շորմորոր դի ինչ էր տվեց ու է հանսավորձն մա որա բայց բայց ասեք դզեց Стандах фарцуны в урбанице как. А лендене гази нара. Че туйне нара, лав. Миш переадзе ним сяри. Надену, пожалуй. Ага. А если мер инвентарь, а, Карли Асель. Аспех, маспех у нас. А ченка? А, уровень требуется хинг. А, я смекем, да. Вайт у нас. А, если ну и нельсте. А, если просто сенс бананенк. Ага, если ничего. Давай, гонет пояса аки. Стенечка. А, если это так, не сранг ченкарм, ченка. Гравировки ничего. Алавчик, идем, это пусом на синке, реви. Тур. О, Лена, яра, инчасы сунек. Хахис, казбиц.
բայց ես ստիպված ենք ես թուրիկով այդ հանք նետ, հետի շատ լավա էլի այսի չունենք էլ ա սլոմանի լուկ աղբե վերնի սլոմանի լուկ կատոր են նույժն է պաչինիտ դա դանյաները մա ծանոթանանք ժողորդ, ես ծանոթել չեմ այսի վսե ասեն շառունակմ ահան լավ ես էլ ասկացանք կարտան հոլո կարտան մեծ աղբեր լավ մեծ ազադենյաս նարժենյա սպասոբնստի լավ էտ էլ ասկացանք էլ ոչի բան չկա լավ Просто ватно, да, вор. Кузнец, кузнец, бдикне. А без кузнец вордец ктне, кстати, вор. А с урем вообще вещам йогун. А, есть тем. А ты кузнец ками ты? Анка парца камнешка. Թիմի էլ չունեմ արա նետաներ դրանք խպեի է հապես տեկ ուզնեց մուզնեց կա լավ լայքիք մատ հարցականի մոտենանք էլ տենանք ինչա ստեղ ինչ տիպի զադանյաներ կան պիշերը Ստը բան չունեմ են, որ կարմ եմ այս ինչ էր ալա Ուր եմ էթմ է Հավաք ենք էլ է հեղացը Ուստա ես ախ եղթվել ես Հառա մորացա բորդեից է մեկ է Կորանք շողորդ, ստե իս չէ մեկ է առա Հեղթվում եմ ես համանամ ստե Հեղթովում եմ նա ես է Արա են կոմից է մեկ է Շուտ արա Չէ աղբեր, հեղթովում եմ Հասս բան չկա Արա ես որդուց եք արա Հա, այնց խաղի սկզբից դի մերն ենք նե Այս, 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 գնա մի կչա մնաց է Ձեզ սինխրոնիզացի է խայտարակել անք էլ ախ Ապչել է, բայց ոչ ոչ Համի այդի վեկալաշի համարվում, հել սպասի նորից այթանք, լավ, կար հել ինստվում այս անգամ տեղը կտնենք Չէ Չէ ենքոմ ենքոմ ուստա ենքոմ ամեզ պետ Կնա մի ատեղ եղթվենք, ներքև
Հավայլ ես անգամ տեղը չենք կորցնում Պաբրացքի Ոս չկարցարա, կորցրի տեղը պայտակ Ուշադիր, հա, հա, լավ Այս պուջրի կոպեկիքներն էլ ենք հաղաքում, արա չէի տենում ես ես տեղը, չեմ ասկնում չեր էր էվ մարա մի տեսակ հել էր էվ սպիտակ տրուսիկը մերացի որը ջուրինչ լավն են հանել, ուզում ես մտնես լողն ասարա ստե մի հատ էլ արձական կա ուտան ասում կանի մետրով կաղող այլի մի ամիտ խրամ զևսը ուբից վաժակա մենք կենթանի ունենք չէ ինչի վաժակը ատես նույն ձև է աստե ուրիշ կենթան էլ չկա մենակ էտա աչէ եսա վոլք նույն ձև է արձիվ որը բայց արձվով կայվ արա արա էն ինչ միսյան էր ատով է էնի մեր գլխավորն է ոյ է արա լստեն է ինչ մեծ տարածքի մասինա խոսքը անդեղից կարանք էլ ենք բանանենք տես Այն որ թրնում ենք Ավեսի հետարի իշնենք էտ կելերին սպանենք Արակ ու հեկավ Հանենցա որ ձիկ կենթանի ասեն ձեզ Արի Արա ես ասասինում գլադիատրսկի բոյ եմ կրե դու ով ես Այսի գլավարն է Վսա Ուր էր գլավարը, էտ էր գլավարը Մեսի համարեց ինչ Հստ ինձ հետաքրքիր այն Կատարված է Հատես ծիչկ է կա դնում կողը Որնակ ես ինչ է Հիկմենդուվի մի ուրվ են 5 Հիկմենդուվի ուրվ են 2 Այսի մեր գլխավորն է, կետան կտե Այկ կվեց Հենց ընթացքի ծեն է Հարպեց մը ձի մի չկաստ է ես չեմ ասկնում Իմ վաղթ կյով ձի էր կանչում Մա չկա Հալա դրան միջև խպե Դավայք է դրան Բազես վրա ատվե Եղացը հավակ ենք էլի հելը որ թուլ ենք Պետել ենք հավակը մարա Հանցոր մի կերպ ես բանանում Դես ես կինժալը տենում եք մեշկի Այս այս ձերն այս, որ դրեց մեշկին Են աղջկի էտ կինժալն էր կտելն է Բլիս կացելի Այս ինչ աստե Հալավ սենց խարը անկապ բաներ էտ վիշտ չենք ընգնում ընգնում Հայնց եսը տեղել նշել է, այվ ոնց էր Հորմեց ուզում եմ իթամ Սևսի արձան է հելնում Միշ կասեք Ինչ կասեք ժողորդ Ես ինչ Ես ասին ձյա վրա տվեց չուն արա
Աստրակոնը ի՞նչ է ախպեր։ Նայցի աստրակոն ինչ որ։ Որս ովքեր են արա, այդ որդ են։ Շուներ օրնակ։ Դու կարնաս, ես գիտեմ, որ դու կարաս։ Շատ բարձր է, բայց դե ոչինչ։ Դավայ, այդան կտեի սինխրոնիզացիա անենք։ Սաղտեղերը կարնաս են ես, մար պտի պրոբլեմ չլնի։ Դավայ։ Շունչը կդրվում ա, բայց ես շատ աշեն չարության այդ պրոբլեմատիկ գյադա։ Այս ոնց որ ես կոմ չեր պետք ա։ Հարա ես ինչ էր արա։ Հարա լավ չեք դու։ Հարակ։ Մի ոնց պտի էլենք, վերև նա ատոչ կավզորը։ Հարա լավ արա։ Կարելի է դես նման չանել, ոնց ելնենք, որ լավը լինի ճիշտ։ Արի ես ոտից սկսենք։ Արա։ Ամի տես պտի կախվեն, արա։ Արա չէ, արա։ Ելի կել է։ Շակու դզեց։ Սյուտա լուչը նիզալիզատ, ճոգիր ինքն է ասում, ուսպս թե ավել լավա չէ ելնես։ Շակ զեպսիկ։ Դավայ, ես գիտեմ, որ դու կարաս։ Չնգն ես արա։ Արա, ես ինչ բարձր է։ Դավայ։ Օյե։ Ասեք, որ դզեց։ Ես թույնավոր նոտայի վրա, ժողովուրդ ջան, ավարտում ենք այս մասը։ Դուք գրում եք ձեր կարծիքները կոմենտներում, ոնց էր դուռները տեկավ, չեկավ, ստեից հաստատ պրիժոկ վերի ալնելու, էդի մյուս մասում, ստեից մյուս մասում ենք թռնելու։ Ամենակարևորը, լայք, կոմենտ չենք մոռանում, կիսվելը չենք մոռանում, հաջողություն ձեզ, այդ Արմաններ, մինչ նոր հանդիպում։